Edgar Stepanyan-ը անկախ Հայաստանի առաջին հեծանվորդն է, ով ոսկե մեդալ նվաճեց Եվրոպայի առաջնությունում։ Նա այդ հաջողության համար անչափահարտ է մեկ պատճառով. Բոլորը ուրախին, անգամ եվրոպական երկրների մարդիկ։ Զարմանալի չէ, որ 18-ամյա հեծանվորդը անգամ չի մտածում դրամական փոխհատուցման մասին։ Գիտեմ, որ անելու են ամեն ինչ։ Եվրոպական բարձունքին հասնելու համար Էդգար Ստեփանյանից պահանջվեց 6 տարի։ Հեծանվորդ սպորտով զբաղվում եմ 2009 թվականի օգոստոս ամսից։ Սիրում էի դեռ մանուկ ժամանակ։ Նա մարզումներն անցկացնում է հիմնականում Հայաստանի մայրուղիներում ու նոր հեծանվա հրապարակում, քանի որ քիչ է լինում արտասահմանում։ Ես ընդամենը մասնակցել եմ 2 մրցաշարերի, իսկ այնտեղ մասնակիցները արդեն մասնակցել էին 50-ից ավելի մրցաշարերի։ Պատանի հեծանվորդի գլխավոր երազանքը օլիմպիական խաղերում Հայաստանը լավագույնս ներկայացնելն է, սակայն դրա իրականացումը կապված է ֆինանսական խնդիրների հետ։ Բավարար գումար չլինելու պատճառով չմասնակցեցի։ Դա աշխարհի գավաթներ են, որոնք մասնակցում ես ռեյտինգ ես հավաքում մասնակցելու համար։